Abu Shimega Bidialas Yetichaskanas Wor Amerigam Yatsel Nahant Nira Haigagani Pari Luis Հայլուս սեներ, ավասիկ մեգան կամ եվս ոչ աստուծո գամքով, այլ բարձվես իմ գամքով, եթերվ կոյություն ունի, որ գոչվի պարի լույս երեգոյան աշ ժամին, որ գպործ է իրական չուր հայի լուսավորել, կանի որ կիտեք մենք խավարի մեջ ենք մնացած։ Այսօրվա ձրակին ինչպես կտեսնեք հերախոս չի գա, ուրեմն դուք պիտի չի գնաք զանգահարել, թեկուզ որ հերախոսահամարը տրված է, էլեկտրոնիկային հասցեն տրված է, բայց չեք գնար հերախոսել։ Ասիկա ձեզի համար է, որ եթե գուզեք ծև տրամներով ես գործեր կատարեմ, գրգեցեք, գիտեք չէ, հեշտակ ծև տրամով, ինչ որ կգատարեմ մշակույթային ծև տրամով է, իսկ եթե իմ տրամով ես է, նորեն նույնը գնեմ, երկու-երեք հատ կիրք կննեցեք ինձ մե, որ այդ տրամները չի ձախսեմ դուն կննելու, ինքնաշարժ արնելու, այլ հայթայթեմ մշակութային դվյալներ։ Իմ հյուրս է այսօր Հրայր Ամմահունի, բարի ես եկած Հրայր, ինչպես ես։ Բարի ես ենք, շատ լավ։ Նախ և առաջ, ավոր քեզի չի ճանշնա, ով է Հրայր Ամմահունին։ Հրայր Ամմահունին ձնազելի պանան, հաջախած է արվեստի թբրոց անդեղը, փոխադրված է 84-ին, փոխադրված է Լիպանի քաղաքացիական բալերազմին դասը դարին, առաջին դասը դարբնե վերջ փոխադրված է Միացյալ Նահանգներ, հաստացված ենք Սան Ֆրանցիսկո, հոն շարունակած եմ արվեստի ուսումս, մասնակիտանալով փորձարական ֆիլմի մեջ, նաև վիդեոյի հետ կապված դեսաերեզային արվեստի և հղացքային արվեստի դաշտերներս։ Մի քանի դարբեր գործեր արդարացրել է ետք անդեղը, հատկապես Վահե Հոշականին հետ գործակցելու քանի հոնաբրած է ինքը, ատկեզատ հոնդեղական Սան Ֆրանցիսկոյի արվեստի շրջանակներ են ներս աշխատել է ետք, հոն նաև սկսած էինք Սան Ֆրանցիսկոյի հայկական ֆիլմի պարադոնմը, Ֆեյա Ֆարհադյանին և Անահիտ Կասաբյանին հետ, որ ավելի քննադատական և քննարկման մոդեցում մներ, քան թե աստղափաշխական մոդեցումը, նպատակնիս հարցեր արձարձել էր, որ ընդհանրապես հայ ֆիլմերը, ընդհանրապես ֆիլմերը չեն արձարձել, հայ ֆիլմերը նվազ չափով կարձարձեն, հայրենասիրության հետ ավելի մտածել դվող, ավելի ենթա պաժանմային հարցեր արձարձող գործեր բերել և աշխարհի ամեն կողմ է հավաքել ադիգա և նոր աշխարհը փանալ, արվեստագետներ և ֆիլմարտադրողներ կովկովի բերել, Հոլիվուդի հետ մասնավոր կապ չենք ուզած ունենալ, 2005-ին փոխադրված ենք Լոս Անջելես, անգեի վերհոս եմ, ընդհանրապես աշխատած եմ ոչ Լոս Անջելեսի հետ, որտեղ Լոս Անջելեսի հետ առաջին անգամն է, ասենք ծերնարկը գնեմ, ընդհանրապես Լոս Անջելեսեն դուրս եղած են աշխատանքներս և այսօր մենք ինչու ասեղ հավցարյուզը կգադարենք, քանի որ օգոստոս ամսվան ընթացքին 6 դարբեր օրերու ծրագիր մեկա, որ կընդունվի ընդհանուր քաղաքապարը, որ կսե The Art of Diaspora, թե ինչպես կբացատրենք սփյուռքի արվեստը կամ քննադատական իրավիճակը, մենք հայերս ընդհանրապես շատ մագերեսային են մեր բոլոր արվեստի մշակույթի դվյալները և մենք ինչպես ոգի չարջեցիր հոլիվուդյան աստղածակումների հետ ենք, կամ եթե քննադատանք մը պիտի դանք, միշտ ընդհանրապես պետք է աշխարհահռչակ մեկը լա, իսկ քննադատականը հայերը երբեք քննադատական իրավիճակ չունին, քանի որ մենք կատարյալ ազգ ենք։ Օգոստոս 6-ին սկսյալ Աբրիկրադամ մեջ
ծերնակներ կան օգոստոս 6-ին, օգոստոս 10-ին, օգոստոս 12-ին, 14-ին, 18-ին եւ 21-ին։ Ինչ է այս գաղափարը եւ ովքեր են մասնակցել։ Նախ վերնակիրենը սկսեմ, The Art of Diaspora եւ Միչանգյալ քննադատական կորձոն հայերենով թարգմանված է։ Եթե նկատեցիք, սպիրկ պարաչենկո ձեր հայերենի մեջ քննադատական կորձոն երկու ձևով է։ The Art of Diaspora անշուշտ առաջին իմաստով որ գուկադոր գագնարգե սպյուրքյան արվեստի հարցն է, սպյուրքը հայ է, սպյուրքյան արվեստի հարցն է, որտեղ սպյուրքը միայն հայկական չէ, մարդկային սպյուրքներ կան, ուրիշ սպյուրքներ ալ կան, որոնք իրենք իրենց մոտեցումներ ունին եւ հակին դեսապանական թաշտ մեգասուղությամբ անոր հետ խոսակցությունը ստեղծելու քննադատական դեսապանական աշխարհին հետ խոսակցությունը սկսելու փապակն է, դնային աշխատանքը դանիլն է, որպեսզի կարենանք խոսիլ անոնց հետ, սկսինք խոսելու անոնց հետ, ջաշագեն անդին, նորեն դաղանտեն անդին, մեծ բաներ չեն, դաղանդ ճաշակը շատ բան չեն ասել, մանավանդ այսօր երուն, որ վարբերությունը սված երկրորդական է արվեստի մեջ, ասածը դե կարևորը, քան թե ասած ձևը դե կարևորը, քանի ժողովուրդը գազի շատ ավելի մագերեսային գնդունի ամեն ինչը եւ խորքին չեն երթար, ստիպված ինչ որ վարգանական հաջյուկի կմա հաջյուկի գտարնա, ադիգա գտարնա արվեստի կարևորակին։ Եվ ամեն խնդացողի գարձե, որ ուրախ է, ատ պաժին լալ գա, որ ատկե անդինի երթալու հարց մգա, ավելի խորը երթալու հարց մգա, բայց նաև ատաշտը ստեղծելու, որպեսի գարենանք մեր շրջապատի մնացած մշակույթներուն հետ, մեր անմիջական շրջապատի մնացած մշակույթներուն հետ սկսենք խոսելու, պայման չէ որ դիրաբերող մշակույթին հետ, ասպարակային ամերիկյան ջերմակ մշակույթին հետ միայն, բայց մնացած մյուս մշակույթներուն հետ, որոնց հետ մոտ գենակցինք, բայց իրենց հետ խոսելու խոսակցությունը սկսելու եզր չունինք։ Ընդհանրապես կերտանք, որ մենք տաղանդ ունինք, լավ արվեստագետներ ունինք, բայց Շահնուրյան հարցադրումը դեռ հոն է, գսե բացարիք արվեստագետներ ունինք, բայց արվեստ չունինք։ Այո, շատ արվեստի, այդ աշխարհը փելու եւ ասիգա անիվը վերստեղծելու հարց մը չի գա այսօր մեջը, արտիական արվեստ որ գսեն Պիկասոյան չսկսավ կամ բան ինչ սկսան, ինչ կսեն Վեն Գոհին կամ Մատիսեն, ասում եմ 250 դարվա պատմությունը առնված են արտիական արվեստը, այսինքն այն ժամանակ որ արվեստը եկեղեցին եւ թագավորին կամ իշխաններուն ցերքեն դուրս ելավ եւ սկսավ ժողովրդին հարցերով զբաղելու, հակին հասնելիք դեղ ունի, հակին պետք է նվաճենք, որպեսզի գարենանք այդ ամենը միասին բարունագի մեջ տնել եւ այդ բարունագեն մոլենալ մեր շրջանային։ Այս ծերնակներուն ով գմասնակցին գոր եւ փնույթի ինչ է ծերնակների, այս դարբեր 6 դարբեր ծերնակներուն։ Ասպես էր հարցը, Գարեն Ջալատյանը, որ դոկտորայի տեխնազույը UC Irvine, ծրագիրը ունի շնչող քիրքերու Աբիլ քրադան մեջ, ամիս անգամ քիրքեր կգարտան բուկ կլաբի մեջ ու կան գխոսինք եւ արշուշ Արնոն Երեցյանը, որ Աբիլ քրադան դերն է, եւ Կովը Ռոսլին գալերինգա, գխոսենք իրար հետ, որ Արնոն գուզեր կորձերը ցուցադրել եւ ես քիչ մեմ եմ ասել, որ դեպք օրձերս վստահ չեմ, որ ճիշտ որ մեգա հոմ փերել, ինչ տեսակ մոդենալ ասոր, բայց հիշեցի, որ
Ավել քրադունը գամշարքերուն 5 եւ 6-ը իրենք հրադարակած են։ Գամշարքերուն թիվ 6-ին մեջ Մարտնեշան, դոկտոր Մարտնեշանյանն է շատ երկար հարցազրույցում ունենք միասին։ Ասենք բարձրավ շեշտենք ժողովրդին, որ գամը ինքը ամս դարեգան գամ եւ որ ավդատրվի հայերեն 10 տարին անգամ եթե պախտավոր ենք։ Այո, քանի որ մենք զարգացած ժողովուրդ ենք, այդ օրամալ հայերեն լեզվի քաղաքանության նվիրված թերթմն է ասենք կամ քիրք վերլուծական հանդես սկսե։ Վերլուծական հանդես էին։ Եվ իր գամին նպատակը արդեն հոն է, որ գուզեի, որ ասիգա ասպես լա, աստծո մոդենան քարցին։ Գամը ներգայացնենք։ Գամերը առանցին ներգայացված են, բայց գամը իբր երևույթ, վեց թիվը մինչև հիմա իբր երևույթ չէ ներգայացված։ Աս բոլորը գուկա մեր ժողովրդի ոչ հարաշտիմած իրավիճակ են, գամ արդյոք այդ որ ժողովուրդը այս ազատ հասկացողության մեջ մտած է, գործընթացած է արժեքավորումը, որում մեջ է գինա հայկական մշակույթի ստեղծման քննադատական հավանելու չհավանելու եւ գարձիկ արդահայտելու իրավիճակ։ Քանի վերջերս վերջին 20 տարին որ նայես, ով որ փամը ավդատրած է, միշտ լավակույնը գոչված է։ Այսինքն չի գա դեմը, որ մեկը ասե, որ եղբայր, քույրիկ, ասկրածը սխալ կորձ է։ Բլադյանը դեռ մասած է քլուխ կորձոցի անմեղունակ քաղապար, ամեն ինչ քլուխ կորձոցի դանելու, աս արտիական արբեստի մեջ չի գա քլուխ կորձոցի հարց չի գա, դիգա շուգային մտահոգությունն է ավելի քան թե դեսապանական աշխան, անշուշտ որ գան բացարի կորձեր, որ մյուսներն շատ ավելի բանգս են, շատ ավելի տապանցած են իրականությունները, իրականությունները ներս, բայց քննադատություն բարը ասոր մասին ալ խոսեցանք եւ ասվի քննադատական կորձոն վերնակրի մեջ կա արդեն քննադատություն եւ քննարկում երկու տարբեր մոդելում է գտնած քննարկել բան առանց քննադատելու քննարկումը կարեւոր է եւ վերլուծական հանդեսը արդեն ալիգական է, բայց առավել վերլուծական հանդեսը մարքին առաջան է, որ լեզուն պատրաստ է բերել ան լեզու, որ լեզուն ինքը հայերենը սկսի արդարացնելու քան թե թարգմանելու դուրս են, այսին հայերենով քրվի եւ վեճը թարգմանվի։ Ընդհանրապես հագարագն է, ընդհանրապես թարգմանը եւ բայց հոն հասնելու համար մեր թարգմանչածը, չէ՞, թարգմանչածը նույնը հրած է, եր հասած չեմ երկանի 100 տարի առաջ նույնը հրած է, թարգմանած են եւ մենք ադիգա գհամարենք, այո, գհամարենք իբր մեր ոսկիա ճարը հետաքրքրական է։ Սերի ժողովուրդ, նախքան արևդրական թաթարի երթամ, ասեք ուզեմ ցեզի հայտնել, որ շաբաթ օգոստոս 6-ին, այսինքն մի քանի օր են, երեկոյան ժամը 7:10-ը այս ցերնակները կսկսին։ Աբրիլ քրադունը, ինչպես որ գիտեք, Բրոդվեյի վրա 415 East Broadway, Jackson եւ Broadway-ի այդ Rosling Gallery-ն եւ Աբրիլ քրադունը, ահա վասիկ մշակույթ հասկացողությունը։ Մենք ընդհանրապես Ամերիկայի մեջ դարձած ենք ոչ թե մշակույթ, այլ ուդեգույթ, այսինքն ուր որ խոհանոց կա, մենք բավական զարգացած ենք, ինչպես որ գիտեք, հարսանյաց սրահները մինչեւ թաղման սրահները, եւ սա գներգայացնի հայ ասկին Ամերիկայի դարածքին իբր զարգացած ժողովուրդ։ Բայց եթե ցեզ մեջ շատ քիչ է գա, մենք քիչ ենք, սակայն միա մեզ հայեն ասում հասկացողության մեջը, շաբաթ երեկոյան ժամը 7-ին ցուցահանդեսի բացում եւ բարիկալուսցն է, հրայր Ամահունի արվեստը պիտի ներգայացվի եւ ծրագրի ծանոթացումը։ Այդ կի հետո չորեքշաբթի օգոստոս 10-ին երեկոյան ժամը 7:30-ին կներգայացվի հրայր Ամահունի կորձունեությունը, օգոստոս 12-ին ուրբաթը, հաջորդ շաբթվա ուրբաթը, երեկոյան ժամը 7-ին վերայցելություն գամ բարբերաթերթի։ Եվ այսպեսով հաջորդ շաբաթը գիրակի օգոստոս 14-ին դոկտոր Մարկ Նշանյանի կորձունեությունը, նրանից հետո 5 շաբթի օգոստոս 18-ին անկրեն լեզմով ամփոփում միտելա այս աշխատանքներին։ Ձեզ մե գիտեմ շատ քիչ էլ դակ որ աչքում նստողները այս տեսակի բաներ գսիրեք, քանի մնացած եք յուրահատուկ ցերինքնության մեջ եւ չեք թարցած այդ փոլոր այս ամերիկայի տարածքին կամ եգակունտի տարածքին, բարձրապես ուրիշ այլ անձնավորություն։ Եթե յուրահատուկ եք, ամենամեծ ցերինքներուն գտնակ գտնվել եւ վայելել հայերեն լեզվի եւ հայ ստեղծագործողի տարբերությունը,
Արևելական ժողովրդի մեր ամիջապես վերջ կվերաթարնամ եւ միշտանագենք մեր հարցազրույցը բարոն Հրայր Ամահունի հետ։ Բարի լույս։Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parseghian in the Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge։ Տոնենք Հայաստանի անկախության 25-ամյակը հենց Հայաստանում։ Մասնակցեք Հայաստան համայնքական հիմնադրամի կողմից կազմակերպված 6-րդ ուխտագնացությանը հայրենիք սեպտեմբերի 8-ից 22-ը։ Բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում և Ստեփանակերտում։ All inclusive, անսահման սնունդ և խմիչք լավագույն ռեստորաններում, հարմարավետ տրանսպորտ, ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի և Արցախի տարածքով, Սանահին, Աղբատ, Գոշավանք, Համբերդ, Խորբիրավ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև եւ իհարկե Սևան, Կառնի, Գեղարդ, Էջմիածին, Սարդարապատ։ Շտապեք, տեղերը սահմանապակեն։ Տոմսերի համար զանգահարեք 818-552-7700։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Սեներ այսօրվա մեր ծրագիրը Փարի լույսը, նայեցեք, Փարիություն կա մեջը եւ լուսավորում ենք։ Ձեզ մե կամ գլուսավորենք ձեզ մե իրական ճյուրին։ Դարբերությունը նույնն է, չէ՞։ Պարզապես ինչպես որ սի կամ ասացի կդարբերի, դու ասում ես կամ գսեն, ես արևելա հայերեն չեմ հասկանար, կամ գսեն, արևմտա հայերեն չենք հասկանում։ Ինչ որ է, ասես է պատճառը, որ հայերեն լեզուն արջև չեք ասած, քանի որ մենք զույլ ենք։ Եվ ոչ մի աշխատանք չենք տանի, որ հայերեն լեզուն հասցնենք միջազգային չափանիշով քննադատականի, կորզնականի եւ զարգանալ լեզուն։ Ճշմարտաբար այսօր Հայաստանի մեջ զարգացումը լադիներեն ընդօրնակությունն է։ Բայց նրանք, ովքեր գուզեն հարազատ մնալ հայերեն լեզվի, արևելա հայերեն կամ արևմտահայերեն ինքը նույնն է, հայերեն է։ Այցելեցեք այս ցեղնակները։ Հրայր, դոկտոր Մարկ Նշանյանը ով է ինքը։ Եվ իր ստեղծած գամ այս վերլուծական հանդեսի ինչ է։ Հուսամ դոկտոր Մարկ Նշանյանը ինքը արիտ ունենա ասելու, որ ինքը ով է։ Իրեն գենսակրական գիծերը շատ հագիրջ գիտեմ, որ Ֆրանսա ժամանակ է շատ ուշ դարիքին հայերեն սորված է ինքնաշխատությամբ։ Երկու դոկտորա ունի, մեկը դա որքան որ գիտեմ թվապահության մեջ, մյուսը իմաստասիրության մեջ, ֆիլիսոփայության մեջ, մշակույթի քննադատ է, քրագանության քննադատ է, եւ դեսապան է, եւ վերջին քիրքերը ավելի հայերենով այս անգամ որ բիդիկա իր առաջին հայերենով հրադարակված իմաստասիրական աշխատանքներն են, որ կան որ գիտեմ։ Իրեն բիջի հրինգարեմ, իրեն գարցեմ ասեմ։ Այո, ինքը ավելի լավ իրեն։ Գամը ինչ է։ Գամը սկսած է 81-ին եւ նպատակը եղած է առաջին խմբակրականի մեջ գսել, նպատակը եղած է ամբողջ դեսապանական աշխարհը բերել հայերենին ներս։ Թարգմանաբար արավել ուզած է ծեսցեվով մեջտեղ բերել թե քրողներ եւ արվեստագետներ, որոնք ինք գարձե որ պետք է ավելի ներգայացվին երևին։ Բերը գաբս առաջին անգամ
առաջին անգամ որ հետը աշխատեցա վահեհոշարգանի մասին վավերագրական մը պատրաստեի, չէի գիտեր որ Մակնեշանյանն ով մեկը գա, եւ առաջին անգամ production-ի մոնիտորից վրա լսած ինք մրի գրի ասպես ժաբեվանը եկած էր ինձ Մոնրեալ, այն Մոնրեալ նկարած էին իրեն, նկարած էին իրեն, եւ սուպերանս բաց մնաց ասպես նախ բանով, որ ասի հայ գա, որ ասենք կմդածե, հայերենը կրնա ասպես մդածել, եւ վերջի վախ մտավ մեջս, որ ինչ պիտնեմ ասոր հետ, վերջացուցի գործը, հատկես նույն ադելները վայհոշագանին հետ միասին ծրագրած էինք մի քանի տարբեր գործեր ու շարքը, որոնց մեջ երկրորդը էր, եւ բադահապար ինքը դեսած էր Բոստոն Հովհաննես Սալիբյանին դոնա, եւ ուզած էր հետս կապի մեջ մտնել, ուրեմն մոտ 20-22 դարվա գապ մոլինք, ուրեմն առաջին անգամ իրեն միտկերուն հանդիպելես իդկը, դարի մի իդկ իրեն հանդիպեցա մոտ, հաջախ կապի մեջ ենք, հարցազրույցի հարցը դրվեցա, եկած էր Սան Ֆրանցիսկո մեր դոնա եւ կորձերուս մասին, եւ առավել Ռաֆի Աջեմյանը եւ ինքը, որ Մոնրեալն է հրապարակել, միասին եկած էին գամ 5-ը ներկայացնելու եւ Writers of Disaster-ը ներկայացնելու։ Ուրեմն խոսակցության մեջ արվեստի վերջավորության հարցը եղավ, եւ հիմա արվեստագետները չեմ ուզեր իրար անցնին, բայց 85-ին Արթուր Դանտոնով արվեստի քննադատմը Վերնակրով հոտված մուներ, ամբողջ մտածում մուներ արվեստի վերջավորության հարցով, եւ արվեստը չէ վերջացած, ու իրար միացնիկ։ Գրխակիր արվեստը վերջացած է, արվեստի դպրոցները վերջացած են ադիմաստով, բայց արվեստը ավելի լավ հունիմը մեջ մտած է հիմա։ Դարբեր։ Դարբեր ավելի ընդհանուր, ավելի ընդգրկող, թե ոճերու, թե այլ մշակույթներու։ Աս խոսակցության շուրջ մարկը սա, որ հարցազրույց մի եկ ունենք, գամ 6-ի մեջ եղավ հարցազրույցը, բավական գործերու մասին խոսեցա, որ հոն առած էի, եւ մեծ մասը չեն ցուցադրված, եւ դակավին չեն ցուցադրված, մինչեւ չեն ցուցադրված, մինչեւ հիմա Կովկովի չեն ցուցադրված, անհատապար դեղ ցուցադրված են, բայց միասին չեն ցուցադրված։ Այմա ասի արիտեն է Կովկովի բերելու, թե այդ հարցազրույցը, թե այդ մարքին աշխատանքը աներ, որ աս քննադատական եւ քննարկման աշխարը բերե մեր իրականության մեջ, մեր անտաստանի մեջ, ինչպես որ գսենք, եւ հոնդերեն իդ սկսելու մեր դնային աշխատանքը, բարդականությունները անելու, որբեսի կարենանք դեսնել կորձերը, ոչ թե անհատ արվեստագետները, կորձը դեսնենք, թիվը բանը դեսնենք, որ ուր գերտա ասիկա։ Արդյոք մեր ասկի ոչ հետաքրքրությունն է մշակույթով, մենց թիվով, այսինքն ես միշտ ասկը բաժնած եմ երկուքի, եւ ոչ արևելա հայ կամ արևմտաբ, ասկին բաժնած եմ վիզի չափանիշով, վիզե վեր հայեր եւ վիզե վար հայեր, եւ մարդու մարմինին 1/5-րդը վիզե վեր է, 4/5-րդը վիզե վար է, իսկ վիզե վեր եղողները ընդհանրապես օտար մշակույթներ ավելի քննադատող են, քան թե որ մենք կարող ենք նույն չափանիշով հայկական մշակույթ ունենալ։ Ուր է այս հանցանքը, ես հանցանքի կներկայացնեմ, որ հայկական մշակույթը այսօր չի հրաշտված, ընդօրինակող մշակույթ է, եւ մենք անցյալով հբարդենք, իսկ ներկա ոե մեկ, գիտեք ինչ, իմ գազիկով մշակույթը այդպեսի փամնի, որ մարդը պետք է գադարի, ոչ որ թիվով մարդիկ հասկանան, արդեն գսկսի փարքավաջին, բայց յեգուր նաեւ որ այսօր մենք հարսանյաց մշակույթի ժողովուրդ ենք, այսինքն հարսանիքին մեջ է, եթե օրմը հարսուպեսան որոշե, որ մենց գդավ մի տրվի, եւ ամեն հյուրերը պիտի քան ներգերը ավնեն եւ գդավին վրան դեն, եւ հետո ադիկա իրենց դունը պիտի գախեն, արդեն մշակույթ եղավ, բայց չեմ մտածերադանք, այլ տրամ գնեն, գայես որ սերջերաններում մեջ են, կամ ջաշի դարբերակներ կներգայացնեն, երբ այս ժողովուրդը այս վիճակին հասավ, ի՞նչն է պատճառը գարձես, քու դեսանյունը դիտված։ Ես չեմ գարձե, որ մի չի գնամ խոսել Հայաստանի արվեստի մասին, որովհետև սովետի
գարկերու ընթացքին բոլորովին դարբեր իրավիճակն էր անիգա եւ ալիգա ինքը առանցինը պետք է ուսումնասիրման նյութալապ ատկեզատ հետ սովետականի մի քանի դարիներուն որ հետաքրքրական էր շատ թե մոշտ միան հայկական իմաստով որ ռուսական եւ որ ազատ շուգայի եւ գետրոնեն բարդատրված նյութերու զանազանությունը հայրում բարակային գենթատրեմ գետրոնը եթե նախ քրիտիկալ մասի հարցն է պետք է որ թիվը դերը որբեսի այդ կորձերը արվեստը լավոշտ արվեստակելը երկրորդ անաբահովության հարցը գա գործվելու անաբահովության հարցը գա միջաբես որ սկսվի եկեղեցին ասած են քաղաքական գազմագերբություններու մտածելակերպը մեկը դուրս էլ գսկսի վախնալու որ արդյոք ուր գերտա եւ անոնք է գսկսին վախնալու որ ասիկա ուր գրնա Դանիել հաջորդ սերունդին այդ մտահոգությունները իր գարկին զգարձեմ որ 60-ական թվականներով վերջավորության եւ 70-ական թվականներով սկիզբը մինչեւ լիպանի քաղաքացիական բալերազմը շատ փեղուն արվեստի աշխարհ մեգալ լիպանի մեջ արդատություն մեգալ լա թատրոնը լա գերբարվեստը լա քրագանություն լա հանտեսներ շատ հետաքրքրական շրջան մներ ալիգա որ 75-ին դարձնում են երկը ամեն մեգա դեղ մքնած շատ դեր անցնա մեծ մասը հետաքրքրական է որ հոլիվուդի շուրջ հավաքված են հայերը եւ ինչու ես կհավատամ որ եթե հայերը լոս անջելես չիկային եւ ուրիշ ովը մեկ քաղաք երտային շատ ավելի դարբեր շատ ավելի հետաքրքրական արվեստ ունեն այն հոս սելեբրիթի քալչերի հարցը է որ բուզեն մարտիկ անպայման հոն հասնիլ երերվիլ դեսնվիլ դեսնվելու համար դեսնվիլ ոչ թե փամմասելու համար դեսնվիլ միջավայրը որ եկած են ադիկա բարդացու որ ճիշտ դերական լուրերը եթե մտի գնես քիշերը 3-4 վարյան 20 վարյանի մեջ 5 վարյանը սելեբրիթի քալչերի մասին է ես միշտ գսեմ ծրագրից մեջ որ աշխարհի բոլոր ժողովուրդները ամերիկա գուքան գրթվելու բայց հայը գուքա ուր որ են ակա Երևանին կամ Լիբանանին գրթված գուքա այստեղ ամեն ինչ գիտնալով գուքա ամեն ինչ գիտենք մենք ասկմենք որ մեզ մե ավելի բարձրը չի գա բայց խորքի մեջ այսօր մեր մշակույթը լա այդ մեկը քրագանություն քեղարվեստ եւ այլն արդեն իր գավձից վախճան իմ գավձիկով իր վախճանի վերջին օրերն է եւ պետք է աշխատանք տարվի այս տեսակի ծերունակներով այլ ուրիշ ծերունակներով որ նոր սերունդը վերածնի հայերեն լեզվի հայերեն ստեղծագործության շուրջը բայց ես ընդհանրապես լավատես եմ ասողությամբ մանավանդ աս նոր սերունդին հետ որ աս մինի մասնագիտները միդլան գարենը բայց երեքն են բայց շատ ավելի ներ շատ ավելի ինգա Միրնադուս ջանը Տալաշայանյանը շատ ավելի ինգան խորովակներում մեջ դակավին կան որ պիտի հասնին այո բայց արի թե պետք է դու եւ ասոնք ամենը եւ գխոսինք հակին մասնակետները կան դարբեր մարզերում մեջ եւ ես կարծեմ ամենն բալրաս սերունդն է ասի եւ ամենալ վերաթարնան ոչ թե հայրենասիրության բայց վերադառնան այդ ինքնության որ գուքա այդ լեզվին հետ կապված ոչ թե սիրը հարվել են ոչ թե լեզուն ֆետիշի վերածել են այլ այդ լեզու ապրելու փափակ են բայց չես կարծեր որ այսօր լոս անջելեսի բարակային որ ինքը աղցանն է դարբեր հայերու այսինքն եթե մարտե գաբրիել իրանի մեջ իրեն համար միան թե Իրանական մշակույթի եւ հայկական մշակույթի հասկացողությունը գա Լիբանանի մեջ, Լիբանյան մշակույթի եւ հայկական մշակույթը։ Իսկ այսօր Լոս Անջելեսը դարձած է Էկվադորեն հայկական մշակույթ, Զիմբաբուեն հայկական մշակույթ եւ նույնիսկ Հայաստանին հայկական մշակույթ։ Եվ այս փոլոր աղցանը կողքով իտալով երբեմն անհամ աղցան դառնալու։ Ընդհանրա եւ բայց գախում ունի որ ասուր ղեկավարումի հարցը գա։ Դա մեգա որ ասի գա որ մեգաս մեծ բատկերը դեսնելու եւ այդ մեծ բատկերեն դեսնելեն յետքը 30000 ոտքեն կամ ինչն է անդերեն դեսնելեն յետքը աս ամենը քովքովի բերելու եւ դեր ստեղծելու որպեսի ներքին խոսակցություն մալա
Աս ձրակին նպատակը ի վերջո մի քանի ամեն դարի գրկնելը աստես այդ նման ձերնարկմը, ամեն անգամ նոր թեմայովմը և նոր խումպովմը և ոչ թե միայն հայերու հետ և նաև մեր շրջապատի հետ։ Ես պախտավորություն ունեցած եմ ուսանողության դարիներուս ահագին մշակույթները եկած մարդոց հետ աշխատելու և հոնգա տատարնաս, որ գիտես կու ունեցած այդ մեծ բանը չէ, մանակ պացարիկ մեկը չես, բայց մի կանտրատարնաս նաև, որ անոնք կալ պացարիկ չեն, այսինքն ամենն ալ աշխատանքի արդյունք են, ձանր աշխատանքի մտածելագերվի դարբերություն այլ ուրիշ մշակույթներու ամենա ստորի մարդու ամենա պարձր դիրգոսը դալու, իսկ իր ամենա լավակույնին չի կարողանակը նահադել։ Մարդկության բատմությունը լեծուն է ասում, միան հայրում երը պանը չէ ասում։ Ետ կետրոնանք, կանի ձրակիր արդեն այս մասը բիտ հասնի ռավարդին, ետ կետրոնանանք ծևնարգի մասին, շատ հագիր ծևով գրնաս ներգայացնել ծևնարգի հնույթը մեկ անգամ եվս և ժողորդին հրավիրենք, որ ներգա կտնվին ամսում 6-ին, 10-ին, 12-ին, 14-ին, 18-ին և 21-ին։ Վար առաջին որը բարձ պացում մնը ծուցանտեսի մարդիկ ուկան դեսնելու կործերը, իրարետ դեսնվելու, կորձմել է, որ արիտ ժամանակ չի կա, երգերնանք ավելի երգար, ասիկա նիրի Մելքոնյանի հետ, որ վերջերս մահացավ շպախտապար, ուտը մոտ դասը դարերը չսկսած էինք աշխանակմը, որ գագաթեմական աշխարեն ներս, կիդաժողովներու աշխ թբրոսներեն և շատ հանքիստ կնանել ադիկա, իրենց կործ գրնան բարոնակներում եշտենել, որ չէ տրված ասկի առաջ։ Ալոր մեկ շարունակությունն է, մոտ 5 տարի առաջ Նյու Յորք ծուցանտես մեր ձեի Սլեմնետի անունով վերնակիրը դակտր Միրնա Ձուզջան Ալոր մասին մի դիխոսի, անցյալ դարի արդեն Ֆրեզնո խոսած էր Ալոր մասին։ Երորդը պիտի կետրոնանանք գամի երևույթին մասին, Գարեն Ջալլարդյանը պիտնե անիկա, գարևոր երեգոները մեկը պիտելա գիրագի օգոստոս 14-ը, որ Մարկ Նեշանյանը իր վերջին հրադարագությունները պիտի ներգայացնի և շատ-շատ գարևոր է, շատ հետաքրքրական նոր նվաջումներ էր ադձ է, մանավան պատկեր բատում բատմության մեջ, բայց նաև ուրիշ մի սկործերում մեջը բլանշոյի մասին, որ իր դարիներու աշխատանքն է ադողությամբ և դերիդայի կնարգումը անգլերենը պիտենենք ոչ հայերուն համար, հավանապար որ ամպոպում, իսկ վերջինը պիտի էլա, վերջին նոր փորձմն է, դակտր Միրնա Ձուզջանին կաղապարներ ադիկա, նոր փորձմն է, որ մարդիկ մասնակցին իրենց մոդեցումներով, այսին իրենք կան և իրենք իրենց ձեր գարձիքի նման պամում է։ Այո, բայց ոչ հարցում բարասխանը չէ, հարցում բարասխանի պաժիրնը չէ, բայց ամպոչ երևույթը ձևով մկան և անդեղեն անգեն ներշնչրված արդահայդույին։ Շատ-շատ շնորհակալություն հրայր այս շատ գարդ ժամանակի մեջ աս ներգայացնել։ Իհարկե, սիրելիներ, ասկմը, որ հազարավոր դարիներու մշակույթ ունեցած է իր լեզվով և ոչ թե Մեսրոպ Մաշտոցեն հետո, այլ Մեսրոպ Մաշտոցեն առաջ ևս։ Աս 20 վարգյանվա մեջ բզիկ վերլուզումներ գադարեցինք, իսկ օգոստոս 6-ին այս շապատ և կալ շապտվա չորեք շապտին ուրպատը մյս գիրագի, հետո մյս 5 շապտի և նորեն գիրագի, ավասիք նրանք ովքեր, գիտեք, աստեղ այդպես չէ, որ ճաշկերույթ է կամ խմիչկի երեգոմն է, այլ նրանք ովքեր վիզե վեր են կնամ մասնակցիլ և կնահադել, իսկ վիզե վարիող մարդիկն է, թերևս կամաց-կամաց սկսեք հետաքրքրվիր այս հարցերով, որ թուգա պարցրանակ, իհարկե, ադսել չէ, որ ծերծազր վիճակի մեջ մենք ձեզի
թեմ գարդարդեվինք, բայց ասկը պետք է ավելի բարձրանա։ Սեներ արևդրական ժամանցումների հետ, որ ես մինակը սկլամ այստեղ, քիչ մը իմ անհանգստությունը այս հարցին շուրջ, պարզապես իմ լեզվով, իմ դարբերակով ցեզի պիտի ներկայացեմ, համբերեցեք, հայոյանք չի գա, բայց ցախ կողմիններում մասին բավական քեշ խոսքեր կան։ Արևդրական ժամանցումներ, բարի ձեզ։Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստատիկ և վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են. քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, էսլիթ, լիպոսակցիա, ներարկային ինչպես նաև մաշկի խնամք, նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820 Բաց երկինք մի երկիր, երկնքի տակ թանգարան, աչքարի բանկերի, լեռների մեջ տեղը, Լոս Անջելես, ողջույն հայեր, կարոտել եք, գիտենք, դե ուրեմն, եկեք հանդիպենք սեպտեմբերի 10-ին, Գլենդելի Ջոն Ուեյն համերգադա, ջուր, Գորյանցի երգեր, բարե, սրախանա, Երևանից Լոս Անջելես, Լոս Անջելեսից Երևան, մի արև, մի արևի, ու մի հայեր, Սեներ, քանի որ ես եւ դուք եք եւ յանտի ես պիտի խոսիմ եւ դուք ինձ մտիկ պիտնեք, քանի որ հերախոս չի գա այստեղ, ուրեմն մի զանգեք այս վարյանին։ Թշփախտապար կամ փարիփախտապար զանգում եք, բայց եւ որ հերախոս չես տեսներ այստեղ, մի զանգարեր։ Վարյան մը եկեք մտածենք Լոս Անջելեսի հայության իրավիճակի մասին։ Նկատի արածեք վերջին 10 տարիներու ընթացքին, թե որ չափով մշակութային գյանքը Լոս Անջելեսի մեջ գործունեցած է իր արժեքը եւ ինչ է մշակույթ հասկացողությունը, օրինակի համար համերգներ հասկացողություն եւ ամենաստորին մագարտակով կամ ամենաբարձր քանակով ժողովրդի համերգ հասկացողությունը, բայց նկատի արածեք, որ ընդհանրապես ստեղծագործողները նոր քորձերով գուքան եւ այդ համերգը կդրվի, բայց ոչ թե ընդօրինակած քորձերով գուքան եւ համերգ կդրվի։ Նկատի արածեք, որ հայ քիրքի, հայ քրագանության ծերնակներ չի գան այս քաղտոջախի մեջը, շատ քիչ կլա եւ ընդհանրապես անգլերեն լեզվով կլա, հայերենով թերևս ավելի քիչ կլա։ Նկատի արածեք, որ Լոս Անջելեսի տարածքին 5 միլիոն բնակչության մեջ 500-ը հայերեն քիրք չես կնար վաճարել, բայց 5000-ը հարսանիքի հարսի շոր կնաս վաճարել։ Քիչ աշ լավ քաղաքարմը դեղվում վրան եկավ, օրինակ փորձեցեք ձեր հարսանիքի ընթացքին մի բադի վրա մեծ գդավ մտրեք եւ յուղաներգեր փերեք կամ չրաներգեր, ինչպես որ գուզեք, գդավի վրա պետք է յուղաներգեր լա, եւ մարդիկ այդ գդավի վրա դարբեր գերբարներ կձեն եւ հետո արեք այդ մեկը ցերդամ բնակարանին բադին վրա դրեք կամ ինձ դրամատրեցեք, ես վաճարեմ ցեզի այդ մեկը, ահավասիկ ար եւ դուր կսկսի։ Մարդը ոչ թե հարսանիքի մեջը մազը սարկելու համար 500 դոլար, այլ կնանգսե որ ասինչին հարսանիքեն այս քերեցիկ նկարը, քանի վստահ եմ, որ հույրերում մեջը բավական դաղանդավոր մարդիկ կմնանան լալ, եւ ահավասիկ այս հարսանիքին այս մշակույթի դվյալը դուրս եկավ։ Իհարկե, այս
սուր մտածելակերպը հայկական ընկճամեջը քոյություն չունի։ Մենք ընթորինագում ենք, ընթորինագում ենք։ Եվ երբ որ ծեր թորնիկներն ա նույն դեսագի հարսանիքներ գադարեն, նույն դեսագի իրարու հանդեպ ցուցամորություն գադարեն, արդեն հայը չի գնար քոյադևել։ Քանի որ այդ որ նոր մշակույթ չի գնար ստեղծել, հիմնված իր լեզվի մշակույթի դվյալների վրա, արդեն չի գնար քոյադևել։ Հոսե հիմնական հանցանքը այս քաղտ օջախին։ Այստեղ ենք ապրում, այստեղ ենք ծնվում, այստեղ ենք մեռնում, բայց օրինակի համար մեծամասնությամբ Հայաստանի իրավիճակով մտա հոգեք։ Եվ գիտեք հետաքրական ուր է, որ ոչ մի բան չեք կնարնել Հայաստանի համար այստեղից։ Այսինքն, այս քաղաքական հարցերը, որ հիմա կա, ցույցեր գդարեցիք, Սերժին մաման թաղեցիք, չեմ գիտեր, Սերժին եղբորը, մորակրոջը, հորակրոջը, ամբողջ Կևտաստանի անդամներուն թեմ խոսեցաք, բայց ոչինչ եղավ, չէ՞, թեր Սերժիկը Հայաստան իր ուզածը կգադարե։ Ուրեմն, մտածելակերպը պետք է փոխվի մարդու, մանավանդ հայ մարդու, եւ որ մարդը ասեմքից է, որ իգական սևնա մեջ ունի։ Մշակույթ, լեզու, քրագանություն, երաշտություն, թատերական ներկայացում, քիրք, բաստար, շարժապատկեր, վավերական կամ քեղարվեստական, սա է ասկի մը քոյության իրավիճակը։ Իսկ մենք ընդհանրապես մենք մեզի նայեցեք որչապ դքետ ասք ենք, մենք մեզի համարում ենք, եթե քրիստոնյա եղանք, ուրեմն հայ եղանք, այսինքն երկրակունտի նույնիսկ ամենադքետ մարդուն այդպես բացադրես, վրատ կխնդա։ Բայց մենք ընդունած ենք, քանի մեզի գույր օրեն այդ տեսակ ներկայացուցած են իրավիճակը, թե մենք ով ենք։ Ուրեմն թերևս ժամանակն է հայ ստեղծագործողին ավելի աջակցենք, հայ ստեղծագործողին հետ արևդուր գադարենք, եւ ոչ թե, քանի որ օրինակի համար հարսանիք կսեմ, քանի որ ամենա այսօրվա առումով հայ ժողովրդի ամենակարևոր արևդուրը հարսանիքն է։ Այսինքն, դեսածեք, չէ՞, դասնյակ մը հարսանյաց ծրահներ, իրականչուրը $50-ից մինչև $150 անցի գլուխ փող աշխատեն, ծեր տրամներով, բայց մշակույթի ոչ մի օգուտ չունեն։ Իսկ դուք, բարձրավես, քանի որ ասիգա այդպես հրա, մենք այդպես պետք է ենենք, նախանցը, հետո հայերը կսեն, չէ՞, փարի նախանցը, եկեք այդ չագերդված փարի փարը այդտեղ չօգտագործենք, այլ նախանցը նախանց է, չի գնար փարի եւ վատ նախանցը լալ։ Եկեք նախանցենք, որ այդ թիմացի հարցը հոյակապ ասմունքող է, այդ թիմացի պեսան հոյակապ քիրքերու հավաքածը ունի, եւ ոչ թե ժամայցուցեն կուլբայեն գոշիգեն կամ սկեստը որ հակած է։ Եկեք հպարտանանք, գիտես, ասիգա ամուսնացավ մի անհադի հետ, որ ուղեղ է, հայերեն լեզուն լավ գդիրաբերե, եւ ոչ թե նա փաստապան է, նա բժիշկ է, նա բժիշկուհի է, այսինքն եգամուդի աղբյուր ապահոված է։ Եկեք վարգյան մանցաթարնանք, որ նույնիսկ մենք կարող ենք հայերեն լեզուն եգամուդի աղբյուր դարձնել, եւ բազմիցս ցեզի ներկայացուցած եմ այդ իրավիճակը, բայց մտիկը նոր չի գա։ Հաջորդ հարսանիքին եկեք ոչ թե տրամ նվիրեցեք, այլ մի հայերեն քիրք մը կամ շխու մը հայերեն քիրքերու, այդ նորաբսակ զույգերի դան մեջ թող Ռաֆիի ամբողջական հատորները ըլլան այդտեղ, կամ Սևագին, եւ նայեցեք արժան չեն այլևս ադուն, անուն գասու են։ Թերևս այդ ժամանակ է, որ քանի որ նյութականին գահասնի վնասը, հայը կսկսի դարբեր մտածել։ Իսկ այժմ սեներ, քինի որ այս ծրագրի մեջ 4 անգամ 2 ռոբեյով թաթարի երթամ, այժմ արևզրական ազանցումը գդարենք, եւ որ մե յետք անպայման կշարունակեմ իմ այս լավ խոսքերս աբուշ հայերի մասին։ Փարի լույս։ We'll be right back.
Տոնենք Հայաստանի անկախության 25-ամյակը հենց Հայաստանում։ Մասնակցեք Հայաստան համայնքական հիմնադրամի կողմից կազմակերպված 6-րդ ուխտագնացությանը հայրենիք սեպտեմբերի 8-ից 22-ը։ Բարձրակարգ հյուրանոցներ Երևանում, Դիլիջանում և Ստեփանակերտում։ All inclusive, անսահման սնունդ և խմիչք լավագույն ռեստորաններում, հարմարավետ տրանսպորտ, ամենօրյա այցելություններ ամբողջ Հայաստանի և Արցախի տարածքով, Սանահին, Հաղպատ, Գոշավանք, Համբերդ, Խորգիրավ, Նորավանք, Գանձասար, Ամարաս, Տաթև և իհարկե Սևան, Կառնի, Գեղարդ, Էջմիածին, Սարդարապատ։ Շտապեք, տեղերը սահմանափակեք։ Տոմսերի համար զանգահարեք 818-552-7700։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Սեներ, վերջին անգամ ձեր նորածին երեխային երբ հայկական երաժշտությունը մտի գնացինալ դվիք։ Իհարկե, ոչ թե վիզևար երաժշտությունը, որ այսօր թրքերեն բարսկերեն է ընդունակված է, ոչ թե այդ թրքական երաժշտությամբ հայկական ասկասիրական երգերը, այլ անինչ որ դուք ավելի լավ գիտեք, թե ինչն է հայկական և ինչ հայկական չէ։ Երբ էր վերջին անգամ, որ երեխան ձեր, գիտեք, իմինս պիտի կա մի քանի օրեն, բայց սեզին է 9 ամիսեն, որ գուքա, երբ հայերեն բանաստեղծություն գարտացիք, եւ որ թեր նա մորը մարմինի մեջ ուներ։ Ահա ասիք երկրակունտի վրա յուրաքանչյուր օր նոր ուսումնասիրություններով գսեն, որ երեխան այդ 9 ամսվա ընթացքին անինչ որ թուրսը գբադահի, իրեն համար չափանիշներ են։ Եթե տասական երաժշտություն ներգրավեցնեք, այդ երեխան գմեզնա տասական երաժշտություն սիրելով, քանի որ ցանկի ամենաառաջին հանդիպումը ունգնտրելու այդ եղած է։ Եթե երեխային, որ մորը փոր մեջն է թեր, սևակ կարդակ, շիրազ կարդակ, կամ այսօրվա նոր շիդակ հայ ստեղծագործողին, խնդրում եմ հերուգեցեք այդ ինտոնացիա, ադապտացիա, այդ հոսպիտալացվելը ֆիքսավորվել այդ էշությունից, սովետական էշությունից, որ մինչև հիմա ձեզ մեջ շատեր պաշտպանում է, գսելով, որ սա լեզվի զարգացումն է։ Հենց որ մեկը ինձ ասե, որ սա լեզվի զարգացումն է, արդեն գիտեմ, ոչ աբուշին մեկը նա այդ մարդը։ Ամոթ չէ չիմանալը։ Ես շատ բաներ գա չեմ գիտեր, գբրբդեմ, գսկսիմ օգտագործել, սովրել։ Իսկ դուք շատ հբարդ մի եք, քանի հբարդությամբ, սխալ հբարդությամբ, միան թե կգործանեք ձեր ինքնությունը։ Ուրեմն, սիրելի նոր հարսեր, նոր սուրբ ընտանիք ստեղծող մայրեր, Բրիտնի, Մայքլ Ջեքսոն, եւ այլն, ասենք ամենա միջազգային անուններ են, որ սիրում եք, քանի որ կարծում եք, որ դուք պիտի նրանց նման լինեք։ Բայց ձեր զավակներուն, եկեք մի բանաստեղծություն գարտացեք իրենց, թեգուզ 1 տարեկան հասակին, թեգուզ 2 տարեկան հասակին, որ հայկական մշակույթը իրենց մեջ թրսևորվի։ Քանի որ ինքը եւ որ մեծանա, երկրակունտի ոչ մեկ մշակույթի դեր կարող է դառնա։ Իսկ մենք գարձում ենք, քանի որ Աստված քոյություն ունի, Աստված յուրաքանչյուր հայի միտին զայե այդ յուրահատուկ մշակույթը, եւ հետո պիտի աղոթենք վրան, եւ հետո պիտի բաղբաղակը հալեցնենք։ Բայց ճշմարտությունը կմնա ճշմարտություն, այդ բոլոր երազային աշխարը ոչ մի օգուտ չի դար հայի ինքնության։ Ուրեմն, եթե այսօր բարձրապես Գլենդել քաղաքը ունի 20-ը ավելի հարսանյաց ծրա, եւ ամբողջ Լոս Անջելեսի տարածքին կա միայն 3 հատ քրախանութ, որ եթե գողքը ուրիշ քորտ չի գդարեն, դբակրական կորց, հարսանիքի, ամենեն կարևոր այդ է, չէ, հարսանիքի բացիկները եւ այլն չեն գտնար քոյադևել։ Ուրեմն, ստամոքսի մշակույթ են դառնանք ուղեղի մշակույթ։ Նայեցեք, ես երկուքն ունիմ, հոյակապ ստամոքս ունիմ եւ ջաշերու դարբերակները շատ լավ գսիրեմ եւ շատ լավ գիտեմ կնահատել,
միաժամանակ այսիկա ունեմ, աթամանտեկուլուխ մու ունեմ, որում մեջի այդ ուղեղը հայկական մշակույթի հանդեպ քերակույն չերմաստիճանի մեջ կաբրի եւ մտագա բոլոր այլ մշակույթներու երաշտական իմ հետաքրքրությունս երաշտություն է։ Երաշտական ասպարեզի մեջը այլ միջին մարդկային դակությամբ կսիրեմ այդ բոլորը, բայց որ հայկականին գուկա դարբեր մի կյանք կաբրեմ։ Եվ այդ է պատճառը, որ Armenian Arts կենտրոնը, որ իմ գրասենյակս է, ինձ համար է։ Ով որ գուզե վայելել, ինձ հետ ընկերություն արեցեք։ Քանի այդտեղ հայկական երաժշտություն գունգընտրեմ, քանի այդտեղ հայկական հայ ստեղծագործողներու գործերը կներկայացնեմ։ Եվ արդեն այս սեպտեմբեր ամսին սկսյալ Armenian Arts այդ ամսաթերթը, որ դարիներ առաջ կհանի եւ որ ծերտրամները գշատնար եւ ես գարդատրեի եւ գփաժնեի աչը ցախծրի ապար ոչ հայկական միջավայրի մեջը, այլևս որոշում կդարածեմ ծերտրամներով, եթե դուք ինձ մեկ հատ քիր կնեք, այդ $20 հատկացնեմ այդ ամսաթերթին, որ կգոչվի Armenian Arts անգլերեն լեզվով, եւ Los Angeles-ի 11 այսինքն Los Angeles Cavalry 11 Los Angeles Cavalry 3 միլիոն է, բայց ընդհանուրը 11 միլիոն մարդկանց ծրիապար բաժնեմ։ Եվ ինչու՞ չէ, օրը կա, որ կարողանամ 3 միլիոն օրինակ դբել այդ ամսաթերթին եւ բաժանել։ Եվ ինչու՞ չէ, Armenian Arts-ը դառնա հայկական մշակույթի եւ երկրաքունտի մշակույթի դվյալներեն մեկը։ Ով գնա այս մեկը իրականացնել, մասից մի շատ երբից եք, որ Ստեփան Թունգովն աս իրականացնի։ Չէ, սիրելիներ, դուք եք, որ պիտի իրականացնեք։ Եվ գիտեք ինչպես, ձեր բարի խոսությունները ոչ մի իմաստ չունին։ Եվ որ դուք սկսիք մշակույթը նույթականով կնահատեք, այդ ժամանակ է, որ հայերեն մշակույթը, հայկական մշակույթը գտնվա միջազգային չափանիշով։ Ասկե երկու շաբաթ առաջ էր ցուցահանդեսի մկացի մեքսիկացի դղամն էր 60 բաստարներ գերբար քրզակրություններ դրաձեր այդտեղ երկու ժամվա մեջ 30-ը վաճառվեցավ յուրաքանչյուրը $2000-ին եւ ես չլեսա ոյ մեկը եւտա եւ դիրոջես է որ ցուցահանդեսեն հետո հետս կապար այդ ինչ որ իրենք տրամբի դաշխատեին ինձի զեղշտուր որը քեզ մի առնեմ այդ մեկը գիտեք, հայը գծի է, հայը, եթե արվեստագետը ոչապ կարևոր է, ով որ իրեն կներկայացնի, եթե ադիկա տրամ չաշխատի, արվեստագետը անօթի կմնա սիրիներ։ Իսկ դուք ձեր տրամները, որ ձեր հետ քերեզման պիտանիք, հավատացեք Աստված, վերը մոմին համար $1 չի ուզի, ծերի գուդա։ Ուրեմն տրամները ցկեցեք այստեղ։ Եվ Ամերիկայի օրենքով Uncle Sam-ը գսե որ knowledge track, որ դուրքերը ծերծ կազմակերպություն է, կմնակ ծերտրամները ադորցեք, որ Ստեփանը ծերտրամով, եթե ուղարկեք դրամ, ծերտրամով մշակույթային դվյալներ կդարի։ Եվ ոչ թե սեներ, պետք է անպայման Հայաստանի մեջ վատ փամը բադահի, որ այդտեղի զինվորին համար դրամ ղրգեք։ Հոս, եթե մշակույթը չի զարգացնեք, աշխարը բոլոր ամերիկյան մշակույթը դիրաբեդած է։ Նրանք ինչ մշակույթ են, մենք Ռուսաստանում մենք ունեցել ենք։ Այսօր զերո գարժին այդ բոլորը։ Քանի որ այդ լավ խոսքերը, եթե եւտակ ոյ մեկ նբարադուն եւ ասեք, մի գդոր հաց տվեք եւ աս լավ խոսքերը ցիզի գուդանք, գասեն $19 plus tax կամ բադած որոշ արարգաներ գա որ tax չունի վրա։ Դեսակ ոչապ իրաբաշ պետք է ելակ։ Հայկական մշակույթը նույն չափանիշի մեջ է։ Մենք ունեցել ենք, մենք այսօր ունենք։ Բայց ո՞ն է մեկերին ունեցածներից եւ ունեցողներին այսօր $1 ավելի արժեք չունին։ Եղավ սերներ։ Ինչ որ է։ Հասկացողին բազմաթիվ բարի լույսեր, իսկ չի հասկացողին շարունակեցեք դիտել եւ այդ փոխադրությունը որ ցեզի պիտամ որ շարունակեք, այլ բարձրավես միան թե մեկ մախտանք է ինձ մի ցեզի, որ ես կսեմ բարի լույս։ Thank you.
Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է. Փարի Լուիս.